Ողջույն սիրելի ծնողներ, այսօրվա մեր դասը ամփոփման դաս է, թեման է նշանավոր հայերը։ Հուսով եմ դասի ավարտին նրանք կներկայացնեն իրենց խմբին տրված նշանավոր հայի կյանքը և գործունեությունը։ Կստանան պատկերացում, որ յուրաքանչյուր հայ կարող է իր աշխատանքով արժեք ստեղծել ազգի համար։ Այսօր մենք կմատվենք հայ մեծերի մասին։ Հայ ժողովուրդը դարերով ծաղկել է արժանքներ, որոնք անցել են սերնդից սերունդ, որպես լույս, հավատ և ուժ։ Մեր հողը ծնունդ է տվել այնպիսի մարդկանց, որոնք ոչ միայն ժամանակի, այլև ամբողջ մարդկության հարստություն են դարձել։ Բայց ո՞ր է դե սկսենք։ Եկեք խոսենք Հովհաննես Թումանյանից, նրան ժողովուրդը անվանել է մեր բոլորի օրեղբայր, որտեղ նա խոսում է ժողովրդի լեզվով, ժողովրդի հոգով։ Թումանյանը մեր ժողովրդի խիղճ ու հոգին էր, նա սովորեցնում է լինել բարի, արդար ու խելացի։ Նրա հեքիաթները մեզ սովորեցնում են հավատալ բառին, սիրել մարդուն և երբեք չվախենալ ճշմարտությունից։ Բարի գալուց մեր փոքրիկ ներկայացմանը, հայ գիտության լուսավոր ուղին։ Այսօր դուք կհանդիպեք երկու հանճարեղ հայ գիտնականների՝ Վիկտոր Համբարձումյանին և Հովհաննես Ադամյանին։ Նրանք երկուսն էլ իրենց գործով բառացիորեն լուսավորել են աշխարհը։ Ես Վիկտոր Համբարձումյանն եմ, ծնվել եմ 1908 թվականի սեպտեմբերի 17-ին։ Սովորել եմ ուսումնասիրել եմ աստղերը, որոնք թվում են հեռու, բայց ունեն իրենց կյանքը։ Ես չեմ սիրում, երբ ինձ ասում են գիտնական։ Ես նախընտրում եմ գիտության աշխատող անվանումը։ Եկեք միասին անենք մի փոքր փորձ։ Այս փորձը ցույց կտա, թե ինչպես են աստղերը ծնվում, աստղերը ծնվում։ Մեզ անհրաժեշտ է թափանցիկ տարավ, ջուր, մի քիչ գազ և փոքրիկ լամպեր։ Այսպիսով ստանում ենք տիեզերական մարախուղ, որը խորհրդանշում է գազն ու փոշին տիեզերքում։ Տեսակ թե ինչպես է լույսը ծնում։ Աստղերը նույնպես փոշու և գազի ամպերից են ձևավորվում։ Ահա այդպես են ծնվում նոր աստղերը տիեզերքում։ Ես Հովհաննես Ադամյանն եմ, ծնվել եմ 1879 թվականին փետրվարի 9-ին։ Ես ստեղծեցի առաջին գունավոր հեռուստատեսությունը։ Իմ հայտնագործությունը թույլ տվեց մարդկանց տեսնել աշխարհը ոչ թե սպիտակ, այլ գունավոր։ Ես օգտագործեցի 3 գույն՝ կարմիր, կանաչ և կապույտ գույները, որոնց միացությունն ասացվում է բոլոր գույները։ Մինչև այսօր այս սկզբունքը օգտագործվում է բոլոր հեռուստացույցերում, մոնիտորներում և հեռախոսներում։ Եկեք փորձենք Ադամյանի գույների հրաշքը։ Մեզ անհրաժեշտ է կարմիր, կանաչ և կապույտ գույնի լապտերներ սպիտակ թուղթ լույս ուղղելու համար։ Կարմիրը խառնած կապույտի ստանում ենք մանուշակագույն։ Կանաչը խառնած կապույտի ստանում ենք թեթև մանուշակագույն։ Կարմիրը խառնած կանաչի ստանում ենք դեղին։ Տեսա՞ք, ինչպես են գույները միաձուլվում։ Հենց այս սկզբունքն եմ ես օգտագործել գունավոր հեռուստատեսության համար։ Եվ այսպես Վիկտոր Համբարձումյանը մեզ ցույց տվեց տիեզերքի հրաշքը, իսկ Հովհաննես Ադամյանը գույների կախարդանքը։ Եվ այսօր մենք հպարտենք, որ մեր հայ գիտնականները իրենց մտքով ու աշխատանքով լուսավորել են աշխարհը։ Բարև ես ստեղծել եմ մի ազգանչություն, ժամանակի մեքենա։ Այսօր դուք կճանապարհորդեք դեպի անցյալ, տեսնելու մեր իսկական հերոսներին։ Իսկ կարող ենք խոսել նրանց հետ։ Այո, պարզապես ասեք, ժամանակ բացվի։ Ժամանակ բացվի։ 1976 թվականն է, Երևան քաղաք, լիճը լցված է սառը ջրով, այստեղ է մեր առաջին հերոսը, Շավարժ Կարապետյանը։ Ես լավոց եմ, բայց իմ ամենամեծ հաղթանակը մրցունեջ է, այն օր է, երբ ես փրկեցի մարդկանց կյանքերը։ Դուք վտանգեցիք ձեր կյանքն ուրիշների համար, ջրտակից դուրս բերեցիք ավելի քան 20 մարդու, ծանր վիրավորվեցիք, բայց փրկեցիք ուրիշների կյանքը, չեք վախեցել։ Վախ անցնում է, բայց մարդու կյանքը երբեք չես կարող վերադարձնել։
Երկրորդ կանգը Զորավար Անդրանիկ։ Շարունակենք մեր ճանապարհորդությունը երեխաներ։ Իսկ հիմա մեքենան մեզ տանում է ավելի հեռու, 100 տարի առաջ։ Արևմտյան Հայաստան, Տարոն, Սասուն, Վասպուրական, Ազատամարտեր։ Մենք հասանք Զորավար Անդրանիկի ժամանակաշրջան։ Տեսեք մեր հերոս Զորավարն ինչը բառն է կանգնած։ Ես կռվեցի, որ հայ ժողովուրդը ապրի ազատ, իմ զինվորները կռվում են սրտով, ոչ թե միայն զենքով։ Զորավար, դուք երբևէ վախեցել եք։ Երբ սիրում ես քո հայրենիքը, վախը քո սրտի մեջտեղ չի գտնում։ Հերոս լինել նշանակում է հավատալ սեփական ուժին եւ արդարությանը։ Ես երբևէ չեմ ձգտել անձնական ազատության եւ բարեկեցության։ Ես պայքարել եւ պայքարում եմ միայն մի բանի համար՝ իմ հարազատ ժողովրդի ազատության եւ բարեկեցության համար։ Ողջույն հրապարակ գտնվում է Հայաստանի մայրաքաղաք Երևանում։ Այն քաղաքի ամենագեղեցիկ եւ հայտնի վայրից մեկն է։ Այն բաղկացած է օվրացած կենտրոնական հատվածից եւ երաշտական շատրվանների հատվածից։ Հանրապետության հրապարակի գիծը գտնվում է Վերնիսաժը։ Վերնիսաժը դա բացօթյա շուկա է, որտեղ վաճառում են ձեռագործ իրեր, հուշանվերներ, կապեսպասք եւ այլն։ Սարինի արվեստը բնութագրվում է բնության, լույսի եւ կյանքի ողջության հանդեպ սիրով։ Նրա նկարներում հաճախ պատկերված են Արարատը, գյուղական տեսարանները, մանկության եւ ընտանիքի թեմաները եւ այլն։ Սարինը չէր նկարում մռայլ կամ տխուր տեսարաններ։ Նա հավատում էր, որ հայ ժողովրդի կյանքը պետք է ներկայացվի լույսի եւ հույսի մեջ։ Բարև, ես հիմա նկարում եմ Մարտիրոս Սարյանի գունարի կարևոր նկարներից մեկը։ Մարտիրոս Սարյանը մեզ մեջ ժառանգություն է թողել իր նկարների միջոցով։ Նրա հայտնի գործերից են Արարատը Գարնանը, Արևոր օր Երևանում, Հայաստան կտավը եւ այլն։ 1923 թվականին է նա բացել Հայաստան կտավը, որը յուրօրինակ ձոն է հայրենի երկրին։ Նկարիչը նկարով պատկերել է Հայաստանի հավաքական կերպարը, Արարատը, Արագածը, Եղարցի եկեղեցին, Արաքսկետը եւ Քոչարի բարոմարտիկ առանձնագիր իրենք են հաղորդում կտավին։ Երաժշտությունը մեր մշակույթից է։ Այսօր մենք կդառնանք այն ձայնի ունկնդիրը, ճանաչելու հայ երեք հսկաներին՝ Արամ Խաչատրյանի, Շարլ Անձնավերի եւ Կոմիտասի անձուկական արվեստը։ Ես երկիր էշտակն եմ անցել են դարերով, պայելով ձեր ձայները եւ այսօր կհանդիպեցնեմ ձեզ նրանց հետ, ովքեր ձեր երգով ապրեցին եւ հնչեցին։ Սիրունի, սիրունի, սիրունի նաշուն կատավիկ, սիրունի, սիրունի, սիրունի նաշուն կատավիկ։ Արամ Խաչատրյանը ծնվել է 1903 թվականին Թիֆլիսում։ Գիտեք, որ մինչև 19 տարեկան Խաչատրյանը չի ունեցել երաժշտական կրթություն։ She made me the face I can't forget. A trace of pleasure or regret. Ես ծնվել եմ 1924 թվականին Փարիզում, հայ գաղթականների ընտանիքում։ Ծնողներս փրկվել են ցեղասպանությունից։ Ես սկսեցի երգել գրել երիտասարդ հասակում եւ գրեցի ավելի քան 1000 երգ, սիրո, կարոտի եւ ապրումների մասին։